Մեկ օր մեկ թեմում քարոշչական հովական ծրագրի շրջանակներում հայորդած տների հոգևոր տեսուչ Տեր Կոմիտաս Վարդապետ Հովնանյանն ու Տաթևի Վանահայշ Տեր Միքայել Աբեղա Գևորքյանը Ջանֆիդա գյուղ այցելեցին։ 3300 բնակիչ ունեցող այս գյուղում ապրում են Մուշից, Մանասկերտից, Ալաշկերտից գաղթած հայեր։ Հաստատվելով այստեղ, գյուղացիները կարողացել են հիմնադրել իրենց մշակութային կենտրոնը, ուսումնակրթական հաստատությունները։ Կենտրոնի դռներն այսօր փակ են, մշակութային անցուդարձ այստեղ գրեթե չկա։ Նրանք ասում են, որ իրենց գյուղում ևս հաստատվել են կրոնական տարբեր կազմակերպություններ։ Ջանֆիդայի բնակիչները հուսով են, որ նոր կառուցվող եկեղեցին շնացնելու է գյուղի կյանքն ու երիտասարդ սերնդին կրկին բերելու է դեպի պապերի հավատքը։ Եկեղեցին, երբ որ սկսի գործել, այդ աղանդողները բոլորը թեքվեն դեպի հայ եկեղեցին, մեր իսկական եկեղեցին, կոգնի ես թվումա, որ մեր ժողովուրդ դոս կգա այդ ճիրաներից։ Սուրբ Կարապետ եկեղեցու բարերարը ռուսաստանաբնակ գործարար Արթուր Կարապետյանն է։ Չնայած անտանելի շոքին, շինարարներն այստեղ շարունակ աշխատում են։ Աստվածային ողորմության հնարավորություն եւ կարողությունը տվեցիր։ Կառուցվող եկեղեցում հնչեց առաջին աղոթքը Կարապետյանների ընտանիքի, գյուղացիների եւ շինարարների բարօրության ու հաջողությունների համար։ Հայր սուրբերը շինարարներին ուժ ու կարողություն մաղթեցին գյուղի համար կարևորագույն այս գործն առանց դժվարությունների իրականացնելու համար։ Միաբանների հաջորդ կանգառը եղավ գյուղի մանկապարտեզը։ Փոքրիկներն առաջին րոպեներից մտերմացան հայր սուրբերի հետ, իրենց սովորածը ցուցադրեցին այնպիսի ոգևորությամբ, որ հազիվ էին իրար հերթ տալիս։ Այս փոքրիկն էլ որոշեց հյուրերի մոտ իր հարազատ գյուղը գովերգել։ Այստեղ եմ ես իմ աչքերը բացել, այստեղ եմ այս ինձ օրորած է, ես արդեն շատ մոտ հարազատ եմ, իր լավ ճանգության ես չեմ մոռանա։ Ապրես։ Հայր Կոմիտասը փոքրիկների հետ զրուցեց նաև Քրիստոսի 10 պատվիրանների, բարի ու չար գործերի, ընկերներին սիրելու մասին։ Մինչ հեռանալը հայր սուրբերը տնօրինակի կարգ կատարեցին։ Փոքրիկներն արագ շրջապատեցին հոգևորականներին ու արարողությանը հետևեցին համակ ուշադրությամբ։ Շատերն այս արարողությանն առաջին անգամ էին մասնակցում։ Հայր Միքայելը օրհնեց աղա հացն ու ջուրը իբրև մկրտության, խաղաղության, առատության ու բարեպաշտության խորհրդանիշեր։ Հայր սուրբերի օրհնությունը ստացան նաև մանկապարտեզի տնօրինությունը, դաստիարակներն ու սաները։ Եկել էի աղոթելու համար, որ մենք լսեինք։ Ինձ սովորացնես, որ ես խելոք մնամ ու բարի լինամ, իմ ընկերների չնեղացնեմ, վատ խոսքեր չասեմ ու չնեղացնեմ, չխափեմ նրանց։ Միաբանները հրաժեշտ տվեցին փոքրիկներին կրկին հանդիպելու ակնկալիքով, իսկ դպրոցում հոգևորականներին սպասում էին ուսուցիչներն ու տնորենը։ Հայր Կոմիտասը ուսուցիչների հետ զրուցում էր աղանդների վտանգավորության, մեր ժողովրդի առջև ծառացած մարտահրավերների մասին, կարևորելով ուսուցչի դերն ու աշխատանքը շատ խնդիրների լուծման գործում։ Ուրախ եմ, որ այսօր ամեն մեկ հոգևորական իր մեջ կրելով ոգին Թաթյոս եւ Բարթողմյոս առաքյալների գնում է ոչ թե քրիստոնեություն քարոզելու, այլ քրիստոնեությունը ամրագրելու հայ հավատացյալի հոգիներից ներս, ասելու, չնայած դուք Ջանֆիդայում եք ապրում, բայց միևնույն է Էջմիածինը ձեզ հետ միասին է, եւ այսօր Էջմիածնի շոշափելի ներկայությունը մենք ենք այստեղ մեր խոսքերով եւ մեր աղոթքով։ Զրույցը դեռ երկար կարող էր տևել, սակայն հայր սուրբերը ստիպված էին մեկնել, դեռ պետք է տնօրինակի արարողություններ կատարեին։ Այդ նպատակով մտան առաջին պատահած տունը։ Շահինյան ընտանիքը մեծ զարմանքով, սակայն Ջանֆիդացուն հատուկ հյուրասիրությամբ հյուրընկալեց հայր սուրբերին։ 78-ամյա Ռուզանտատն անգամ հուզվեց հայր սուրբերի անակնկալայցից։ Արցունքներն աչքերին, հոգևորականների հետ միասին նա աղոթեց զավակների, թոռների, տան բոլոր անդամների համար։ Այսօր ևս հայ առաքելական Սուրբ Եկեղեցին որպես Քրիստոսի իրավական հաջորդը ավետանի լույսը տանում է բոլոր օջախներում, կարծես Քրիստոսի ավետանի ջերմությունը, սերը եւ խաղաղությունն է փոխանցում բոլոր հայ քրիստոնյա օջախներին, որպեսի վերական կենթանանա քրիստոնյական հավատքը մեր հայ ժողովրդի սրտում։ Հայր Կոմիտասն ու հայր Միքայելը երկար չմնացին Շահինյանների տանը, պիտի հասցնեին օրհնել գյուղի մյուս բնակիչների տները։